գործակցություն, քանի որ ինքը այնուամենայնիվ եւ Հայաստանի ընտրական օրենսգրքի եւ Արցախի ընտրական օրենսգրքի հետ ոչ որ մի քիչ խնդիր առաջացնում, դրա համար ուղղակի այդ գրքերը հանենք, հաշվի առնելով այն պարագան, որ ընտրությունները նույն քաղաքական իրադարձություններ են, մի քիչ մասով արդեն այս Արցախի հնարքերի շատ ողջունելի եմ, ինք շատ ուրախ ենք, որ այդպիսի ձեր կողմից համագործակցության առաջարկ է եղել։ Կարծում եմ, այս համագործակցությունը իր պտուղները ուշացնել չի տա։ Միևնույն ժամանակ մենք նաև քննարկել ենք նաև նախաձեռնության մասին։ Ընդհանուր առմամբ մենք նույնպես մտածում ենք, որ Արցախի Հանրապետությունը իր գործունեության ընթացքում, հետագա գործունեության ընթացքում պետք է վերանայի և հստակեցնի այն բոլոր արտաքին քաղաքական գործունեությունը և ուղղությունները, որը միջև պատերազմը վարում էր, և հիմա պետք է վերանայվի հաշվի առնելով այն պատերազմի հետևանքով իր հայտ եկած նոր իրողությունները և նոր մարտահրավերները, և միևնույն ժամանակ հաշվի առնելով ռուս խաղաղապահների ներկայություն այսօր Արցախում, միանշանակ Արցախը պետք է կարողանա իր գործունեության վեկտորների հիմնական մասը ուղղել դեպի Ռուսաստանի Դաշնություն։ Մենք մեր կողմից նաև ունենք Արցախի Հանրապետության իշխանություններին առաջարկ, որ պետք է ակտիվ սկսել համագործակցությունը ոչ միայն խաղաղապահ ուժերի մասով, այլ նաև փորձել համագործակցության եզրեր գտնել Արցախ Ռուսաստանի Դաշնության այլ իշխանական օղակների հետ, և որպես համագործակցության առաջին օրինակ բերել էինք կորոնավիրուսի դեմ դամաճարակային պայքարի միջոցառումներում ընդգրկվելով, հաշվի առնելով, որ կորոնավիրուսի դեմ այսօր ռուս խաղաղապահ ուժերը պայքարում են իրենց զինվորականների շրջանում։ Մշակութային ոլորտում համագործակցություն, առողջապահության ոլորտում, ինչու՞ չէ նաև ճանապարհային, տրանսպորտային և այլ, այսինքն ցույց տալ, որ Արցախի Հանրապետությունը արդեն իսկ կայացած հանրապետություն է և հնարավորություն ունի համագործակցել Ռուսաստանի Դաշնության պետական մարմինների հետ։ Ինչքանով մեզ կհաջողվի, դա երևի թե ապագան ցույց կտա, բայց կարծում եմ մեր համագործակցությունը և Ղրիմի Հանրապետության հետ մեր սկսվող այդ նոր քայլերը, դա ևս այդ ուղղությամբ հնարավորություններ ընձեռելու գործիքակազմ բարելին է, ուստի կարծում ենք մեծ ուրախությամբ պատրաստ ենք այսօր այս ուշագիրը ստորագրելու։ Շնորհակալ եմ, ասած հանդիպակաց քայլերով գալիս ենք դեպի այս ուշագիրը ստորագրելու, ու մեր կուսակցությունը, գիտեք, 88 թվականից մինչ օրս մշտապես կանգնած եղել Արցախի կողքին, Արցախի խնդրի լուծման առումով միշտ մենք և նախանձախնդիր ենք եղել, և մենք կարողացել ենք այն թշնամիների հակադրել մեր կարծիքը, մեր խոսքը, մշտապես ունեցել ենք համագործակցություն Արցախի իշխանությունների հետ, քաղաքական, հասարակական կազմակերպությունների հետ, և այսօր շատ բնական է, որ մենք ստորագրում ենք այս ուշագիրը, որովհետև այսօր մեր կարծիքով մի կողմից Արցախի կողքը պետք է կանգնի անհուշարությունը կրկնակի պատասխանատվության, որովհետև ճանկելի լագերի բարդ է, մյուս կողմից անհուշարությունը վերամիավորված Հայաստան ունի խնդիր, դա մեր պետականությունը պահպանելու և նոր եղել թույլ չտալու խնդիրն է, ինչքան է դա ցավալի է, որ մենք եկել ենք հասել ենք այս եզրին, բայց եկել հասել ենք, հիմա այդ ուժերը միացնելու, ուժերը միավորելու խնդիրն է, և մեր կուսակցությունները ինձ թվում կատարում են այդ ուղղությամբ բարի քայլ։ Ինչ վերաբերում է մեր շարժմանը, որին մասնակցում է նաև ազգիձայն կուսակցությունը և այլ մեզ բարեկան կուսակցություններ և հասարակական կազմակերպություններ, ապա այո, մենք տեսնում ենք մեր ազգի ապագան Ռուսաստանի հետ
միութենական պետություն ձևավորել են եւ գտնում ենք, որ մեր ինքնիշխանությունը մենք կարող ենք պահպանել միայն այդ տարբերակով, մեր ինքնիշխանությունը եւ մեր պետականությունը, որովհետեւ Հայաստանի երրորդ հանրապետությունը, այսինքն սովետական սոցիալիստական հանրապետությունը եղել է պետականության այն ձևը, որը թույլ է տվել մեր ազգին զարգանալ ամենայն լավ ձևով, եւ մենք դա հիշում ենք, մենք դա հիմա տեսնում ենք, որ միակրությունն է։ Արցախի խնդիրը մենք նույնպես տեսնում ենք այդ համատեքստում լուծման մեջ, այսինքն եթե Հայաստանը Ռուսաստանի ձևավորի միութենական պետություն, ապա այդ համագործակցության, այդ միութենական պետության շրջանակում մենք տեսնում ենք նաև Արցախի խնդրի լուծումը, եւ մեր բոլոր հնարավորություններով երկը կսատարենք, ինչպես դուք ասացիք, Արցախի միջազգային կապերին, այդ թվում Ռուսաստանի հետ, առաջնահերթ Ռուսաստանի հետ կապերին, կցանկանայի նաև ասել, որ բացի պետական հարմիներից ավելի գուցե մենք կարևոր ենք հանրային կապերը, այսինքն ոչ կառավարական կազմակերպությունների հետ, ոչ պետական կառույցների հետ համագործակցությունը, օրինակ մենք գիտեք ստեղծել ենք Ռիմի բարեկամների միջազգային ասոցիացիա, որը 40 երկրներում ունի իր բաժանումները, եւ ես այդ ասոցիացիայի փոխնախագահն եմ։ Հիմա մենք օրինակ այս ձևը մենք կարող ենք նաեւ Ռիմի բարեկամներ ակումբը ձևավորել Արցախում, սկզբից դա կարող, ինչպես դուք ցանկանաք, կարող է լինել Հայաստանի ակումբի մի մասը կամ ինքնուրույն ակումբ ձևավորել, եւ սա մի օրինի օղակ է, որը նույնպես այդ միջազգային կապը, բայց հանրային մակարդակի վրա կապահովի։ Բացի դրանից, երեք մենք ձեզ հետ քննարկեցինք ձեր շատ բարի նախաձեռնությունը, որ ձևավորվի խումբ բարեկամության, հա, խորհրդարանը, մենք ամենա հնարավորություններով դրանք աջակցենք, որպեսզի այդ խումբը կարողանա գտնել համագործակցության եզրեր Ռիմում եւ այլն, այսինքն այս ցուցահանդեսը, որ բացվեց, եւ շնորհակալություն ձեր պատվիրակությունը, որպես մասնակցեց այսօր ցուցահանդեսի բացմանը, Ռիմը եւ Հայաստանը միավորող ցուցահանդես էր, դա լինելու է, շարունակվում է, որ Երևանում եղավ, Ստեփանակերտում եղավ, հաջորդը Ռիմում է լինելու, այսինքն ինչ-որ մի խորհրդանշական բան կա էլ այս շրթայի մեջ, այսպիսի ցուցահանդեսներ, հանդիպումներ գրողների հետ կազմակերպենք, հանդիպումներ մտավորականների հետ, ինչքան շատ մենք մարդ կարողանանք ներգրավել այսպիսի կապերի մեջ, ոչ Ռուսաստանի ներկայացուցիչների մասին է, այդքան լավ, եւ մենք իհարկե միասին կարող ենք այդ գործը անել։ Ձեր շատ հաճելի են ստմակարին կանցնել ստորագրում։ Նանցնել ստորագրում։ Այդ կանալ եք։ Բոլու կրիշներս գործուսի։ Վեց մինը միջոցիս պալուշկա։ Բանը թողերն է, պալուշկա ուրդացա։ Ոչ, կիշտ ենք ռիսեպշնում ենք պեջատենք իմ աստորագրեք։ Հա։ Պալուշկա լինելու է էլի կրատին։ Thank you.